Վերջում է ցույց տան Gervinai Kaden, ընդամենը 7 ու 14 GG Gervinai. Ենք նայում, բայց հեցիների ոնց հասկացան աղջիկի սարքավնա, աղջիկի Free Fire-ը վառաչել է, նայ։ Դա իշքան պատրում է, ու ֆուլեն տալի ամիգո 47-ին։ Բաբշե կանք չկա վրեն։ Անո, Էլենին ABM-ով նո։ Էլենին նո ֆուլեն տալի, դա այն էֆեկտիվ չի, ավտոմատ տեսակ։ Դրա համար զազումները կողողան են կողողան են բլագեր խովական ու բայց ամեն դեպքում խաղալը շատ դժվար է, հա գոր, գոր դժվար է, բայց LSM-ը կոնկրետ ուներ M24 խաղում են, մի անգամից շատ ճիշտ են խաղում, մի անգամից դաբիտում են, ստեղ մնացել են աղջիկեք, աղջիկեքի ձեր կողքում նոկ են տալիս, Էրվինան ա մնացել, Էրվինան ա մնացել, Էրվինա պետք ա հետ ա հետ գնում էր որ օգներ է, օրսալեն նա ինչ-ինչ դրոսներ անում էր, ահ բարև, ասենք հիմա Էրվինան կարա մինուս 2 դոքսերից անի, ապե քրոշնա կարա բիժիվատ անի տեղ բռնի գոնը, դե հիմա ես չեմ կարա դոքսերի վրեն, Էրվին շատ լավն է, Էրվին լատ էլ մի քիչ աչք գրանատանը իր նախ նոկում էր արցել, նոկեց Էրվին գնա հետ, ասենք զոնայի մեջ է Էրվինան ու դոքսերը հիմա իրար կհանեն, դոքսերից մնացել են մի հոգի, բայց իրանք զոնայից դուրս են, Էրվինա պետքա գաս աչ, Էրվինա պետքա գաս աչ, մեռնեմ քեզ, արի էլի, շատ ափսոս է Էրվինա, քեզ բացում, տեսար ընդեից նոքին ամին, շատ լավն է Էրվինա, մենակ մտից արի հետևը չմեռնես Էրվին, շատ լավն ես, շատ լավն ես, զոնան քոննա, զոնի մեջ ես, ֆայ չէ թողա Էրվին, աչիս դոքսերն են, այս դոքսերի որ կարան, այս սարի վրից ագեր, օրը սարը, այս դիտ, նորից են նոր տալի, շատ լավն է Էրվինա, դաբիտը, արիմ, մի պտի քանքերից, արա, արա, օրը սարը վելի նոկա տալիս, բայց տերեսեմ եմ տենանք, արդեն գնաց շոտ, Համը Ստեփանյան մեկ նոք, երկրորդ նոքը Էրվինա, հանում էր ուտեղ, բայց Համը Ստեփանյանը գալիս առաջ ուտեղ տեղ տենակ, արա շատ լավ նա, շատ լավ հասցրեց վերջի պայիսը բրկություն, վերջի պայի, վերջի պայի ուտեղ Մարինա վերի հետ է գիտի վերջի մտում, Էրվինա, Էրվինա ռաշա մտում, ջիջի Էրվինա հանեցին ամնեց, լսի կեսո, որը սարև ստենա եղվես, ապերեսի շվատ բան եղավ ենք, ու հիմա տիկուկի սարձեն հծների մյուս աստավը կկայ, ու գնաց հծների մյուս աստավը կրիվը, Միլաշկային են նոկ տալի, ու ոնց որ ասում են երցների մի սաստավը բուտեր բրո դարած մյուս սաստավին կպակի, Էրվինան մյուս չով է, նոկ տալի չով է, Էլենի նոկ, հետևի չար փոխնում այլենի նստիր, երկրորդ նոկն են, երեք նոկ են տալիս, հետները, բայց երկ նոկ էլ իրանք են ստացել, մնացել աստեղ մենակ, բայց նոկա տալիս Էդոին, լավն է Էրվինա, Թոմսոնով, միանգամից դավիտումա շատ լավ աստեղ